I shall not see. Չեմ ձգտի եւ չեմ ընդունի, եթե իմ կուսակցությունը որպես ձեր նախագահ առաջադրի իմ թեկնածությունը եւս մեջ ժամկետի։ 1968-ին արված Ջոնսոնի այս հայտարարությունը շատերի համար անակնկալ էր, թե ԱՄՆ այդ ժամանակվա նախագահը չի պատրաստվում վերընտրվելու հայտ ներկայացնել։ Նույն սենյակում, Սպիտակ տան օվալաձև աշխատասենյակում 56 տարի անց նախագահ Ջո Բայդենը հանդես եկավ ամերիկյան հանրության առջև, թե ինչու է որոշել դուրս գալ նախագահական ընտրապայքարից։ Գիտեք, որ գոյություն ունի ժամանակ ու վայր եւ ժամանակն է ու տեղն է նոր ձայների, թարմ ձայների համար։ Այո, ավելի երիտասարդ ձայների եւ այդ ժամանակն ու վայրը հիմա են։ Եվ Ջոնսոնը եւ Բայդենը իրենց նախագահության վերջին շրջանում չունեին բարձր հեղինակություն։ Այդ ժամանակ պարակտված դեմոկրատական կուսակցությունը որպես երկրի հաջորդ նախագահի թեկնածու ընտրեց Ջոնսոնի օրոք ԱՄՆ փոխնախագահի պաշտոնը զբաղեցրած Հյուբերտ Համֆրի։ 1968-ին Հյուբերտ Համֆրին չկարողացավ համոզել ամերիկացի ընտրողների մեծամասնությանը եւ ԱՄՆ նախագահը ընտրվեց հանրապետական Ռիչարդ Նիքսոն։ Այս անգամ 2024-ին դեմոկրատները արագ համախմբվեցին գործող փոխնախագահ Քամալա Հարիսի թիկունքում։ Դեմոկրատների նման համախմբումը Քամալա Հարիսի համար խթան հանդիսացավ ձգտել հաղթանակ տանել ԱՄՆ նախագահի հանրապետականների թեկնածու նախկին նախագահ Դոնալդ Թրամփի նկատմամբ։ Ի տարբերություն Համֆրիի, նա կարողացել է գոնե այս պահին հաղթահարել ոչ այդքան էլ հանրաճանաչ լինելու հանգամանքը, ձևավորել սեփական քաղաքական ինքնություն և նոր թափ հաղորդել ընտրապայքարին։ Անցած շաբաթ Ջոնսոնի անվան նախագահական գրադարանում Բայդենը հայտարարեց, թե տևական ժամանակ է ինչ հիացած է ԱՄՆ 36-րդ նախագահի անցած ուղով՝ փոխնախագահ և ի վերջո երկրի նախագահ։ Նրա փիլիսոփայությունը պարզ էր. մեծ հասարակության մեջ ոչ ոք չպետք է անտեսվի։ Նախագահ Լինդոն Ջոնսոնի մեծ հասարակություն նախագիծը, որի շրջանակում քայլեր արվեցին քաղաքացիական իրավունքների ամրապնդման ուղղությամբ, կյանքի կոչվեցին սոցիալական ապահովության ծրագրեր, տեղերում դպրոցները ստացան դաշնային ֆինանսավորում եւ իրականացվեցին այլ, այդ թվում բնապահպանական ծրագրեր, սթվերի տակ հայտնվեց Վիետնամի պատերազմի պատճառով, որին ԱՄՆ-ն ակտիվորեն ներգրավվեց 1964 թվականից։ Միացյալ Նահանգների 46-րդ նախագահ Ջո Բայդենը թերևս հիշվի Աֆղանստանից ամերիկյան զորքերի քաոսային դուրսբերմամբ, կլիմայի փոփոխության հետևանքների դեմ պայքարում գործադրած ջանքերի, ամերիկյան արդյունաբերության ամրապնդման ուղված քայլերի պատճառով։ Շատ բան կախված է նրանից, թե արդյոք ժամանակի ընթացքում նրա ձեռքբերումները կաճեն և կգերազանցեն արդեն իսկ առկա հաջողությունների ցանկը, ինչը կամբողջացնի նրա թողած պատմական ժառանգությունը։ Անշուշտ Լինդոն Ջոնսոնը և Ջո Բայդենը մեկ ժամկետ պաշտոնավարած ամերիկյան միակ ընտրյալ նախագահները չեն, ովքեր որոշեցին չառաջադրվել երկրորդ անգամ։ 1849 թվականին այդպես հեռացավ վատառողջ Ջեյմս Փոլքը և 3 ամիս անց մահացավ։ Նախագահ Ջեյմս Բյուքենենը ևս պաշտոնավարել է մեկ ժամկետ 19-րդ դարի կեսերին ամերիկյան քաղաքացիական պատերազմի նախորեին։ 20-րդ դարում նման կերպ վարվեց նախագահ Քելվին Քուլիջին, որի պաշտոնավարումը նախորդեց ԱՄՆ-ում տնտեսական մեծ անկմանը, մեծ դեպրեսիային։ Սպիտակ տանը պաշտոնավարելու առաջին ժամկետից հետո նախագահ Հարի Թրումենը ևս որոշեց չշարունակել պայքարը կորեական պատերազմի ֆոնին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։